104 years on, we still have much to do together to honour and preserve the voices of the 1.5 million victims of 1915 and, of course, all victims of genocide. We'll always remember, we'll never forget. Thank you. Սիրելի հայրենակիցներ, ապրիլյան եղերնի 104-րդ ամյակի սեմին, գանթատանանք, թե որքան լավ երևույթ է, երբ ընտանիքները լրջորեն և երկար խոսին իրենց ծնողներուն հետ, մեր ժողովրդի անցյալին մասին իր հաղթանակներով և դժվարություններով. Պատմությունը փաստած է մեզի, որ այն ազգը, որ իր անցյալն ու պատմությունը չէ գրծած փող անցյալի ծնողներուն, այն դժվարությամբ գրծած է գերդել ու պահպանել իր ներկան և ապագան. Իսկապես հպարտ և երախտապարտ կսկան, որ այսօր մենք ունենք առողջ, ուսանած և զարգացած սերունդը, որոնք արդի կյանքի ապահոված բոլոր առիթները օգտագործելով կճանան դառնալ հաջող և օրինագելի քաղաքացիներ այս երկրին։ Նույնքան հպարտ եմ, որ մեր քաղաքը այսօր ունի աշխույժ հայկական կազմակերպություններ, որոնք իրենց շուրջ կհավաքեն և ազգային ոգիով կթասիրակեն մեր երիտասարդությունը, ամփոփչացնելով դունեն սկսված աշխատանքը։ Ուժ և գորով գմախտեն բոլորին, վստահալով, որ քաղաք սերունդները պիտի շարունակեն պայքարել և պահանջել մինչև հայ ժողովրդի իրավունքներու արդար հատացումը։ Այսպեսով միշտ բարձր պահենք մեր 1.5 միլիոն հարազատներու սուրբերու հիշատակը։ Այսքան չարիք թե մոռանամ, որ թող ողջ աշխարհ հայում գարտանախանդիք։ Շնորհակալություն։